Գիտեք, այստեղ կա մի խնդիր, որը ես ցանկանում շոշափել, որ մեր ադրբեջանական գործընկերների հետ մենք այդ հաղթողի, որ տարածել են գրավել եւ պարտվողի, որ նրանք պարտվել են, այդ խնդիրը չեն բարձրացնում, հակառակը, նույնիսկ մենք կողմ ենք այն գաղափարին, ես անձամբ այդ տեսակետն եմ կիսում, որ որոշակի գրավյալ տարածքներ պետք է աստիճանաբար որոշակի ուրեմն ժամանակական ընթացքում կամ գրավտով հանձնել ադրբեջանական կողմին, ինչի համար որպեսզի մեր համախորները Ադրբեջանում կարողանան լավ ֆունդամենտ ստանալ եւ իրենց գործունեությունը իրականացնել։ Հայաստանում շատ խիստ ոչ պոպուլյար տեսակետ է առաջարկում։ Դա ակնհայտ է, ես չգիտեմ ում համար է ոչ պոպուլյար, բայց ես ցակումով լինելով ուրեմն հենց այդ տարածքի ծնված, ես մի քառակուսի մետր կամ ասենք թե ժառանգությունը կործրած անձի տեսակետը չեմ նայում, ինձ համար շատ կարևոր է Հայաստանի Հանրապետությունը որպես հանրապետություն, որպես ժողովրդավարական պետություն, որպես խաղաղ խաղաղության երկիր, ասենք որպես եւ հայերենի հետ խաղաղ պայմաններում ապրող երկիր եմ ես ցանկանում ասել։ Այսինքն խոսքը Ղարաբաղից դուրս գտնվող, այո, Ղարաբաղից դուրս գտնվող, իսկ Ղարաբաղի ուրեմն խնդրի հետ կապված այդտեղ պետք է ուրեմն միանշանակ լինի երկխոսություն ուրեմն Ղարաբաղի եւ ուրեմն Ադրբեջանի ուրեմն ներկայացուցիչների միջեւ, սակայն դա միայն չպետք է վերապահել իշխանություններին, որովհետեւ մենք տեսնում ենք, որ իշխանություններին տալ այդ խնդրի լուսման տարբերակները դա պարզապես դառնում է անիմաստ, որովհետեւ եթե հասարակությունների մեջ չկա վստահության մտնելով, թե երկխոսության բանաձևը չկա, ապա ինչպիսի որոշում էլ, ինչպիսի լավագույն ենթադրենք որոշում էլ կայացվի, ապա դա չի կարող հարցը լուծի։